իրավունքը լազգանջորեն պատգամներին հաշվի առնելով պամին ասամեզ մի ընդատեր կանցրումա հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք խոսում եք հնչած ելույթների մասին, իսկ այսպես հնչել են ելույթներ պատգամավորների կողմից, խնդրում եմ, որպեսզի պարմին ասեն, որտեղ որ տեսնում եմ, ընդհատում եմ, եթե որևէ բան կա, որ ուզում եք մատնացույց անել, մատնացույց արեք, դրան նույնպես կարադառնանք. Ում նկատմամբ, նման բան ես կարող ես չեմ բարելուց եղել, ես չեմ տեսել, և եթե որևէ մեկը նկատի, որը պարմին ասեն, նորից եմ ասում, նորից եմ ասում, ձեր, պարմին ասեն, չի համարեք իմ այդ բանավիճում. Դե դուք տերմիններ եք, դե վիրավորանքներ եք հնչեցնում ազգային ժողովի ամբիոնից, դեզ ասում մի հնչեցրեք վիրավորանքներ, նույն տեքստը ասեք վերաձևակերպելով, որ վիրավորանքներ չհնչեն։ Ասեցիք, նոր սկրկնեմ ձեր Եվ այդ մեղադրանքները ավելի ծավալուն ձևով դուք ադրբեջանական ներկայացուցիչներն արել են, մի փորձեք անել դա, անիմաստ է, որովհետև 133 տարի կանք լինելու ենք, որովհետև ազգային մեր պետական շահը պարտադրում է մեզ լինել մշտապես, և նորից հորդորում եմ, որպեսզի մենք անենք մեր միջից ապելությունը, թշնամանքը, առաջնորդվենք հիմնարար արժեքով մեր ազգային պետական շահով։ Հիմա առաջարկությունների վերաբերյալ, քանի որ